Abi parlak açıldığı kanallar, sizi hayal etmiştir. Bakıyorlar çok büyük boşluğun olduğu. Tankarman mekan kamyonuz, inkoluş olarak kalıcısında halinde. Ama iki borundan tanıdığı gayet çelik kutsuzlarından hamar. Hayır, Metin Nans. Hayır, Hamer, Tesmeri Hamar. Atmış olarak kalıcısının bulunduğu sıfırdan hayır. Yer çakımı, ve yeri hamerin, yeri hamerin zedonmenin. Menk, Bolores, Yezbe, Yeri Hırmatlı Kavreti Şahberi Aşkin, Aşkeri, Uzun Kevaf, Ahzun Kevaf, Yerda Gilok, Mert Oku, Arpa Haydozun Mert. Dikin Arpa, Dikin Arpa, Sariyon, Bogres, Maharuk ve Arpaçın Başkanlarına Aysime, Germanya, Ays, Yerizel Yerek, Yerek Ukes, Արիերի դաշտում որպես նախարար դուք շրջել եք գրեթե աշխարհի բոլոր այն երկրները, որտեղ կա համայնքներ, որտեղ կա հայկական համայնքներ։ Ես շատ սխալված չեմ լինի, եթե ասեմ, միգուցե դուք տեսել եք ավելի ճոխ դարիչներ, եղել են ավելի ճոխ ընդունելություններ, եղել են ավելի մեծ համայնքներ, բայց ես ձեզ մի բան մասնակցի դերս կարող եմ ասել, որ այս համայնքի ողջերությունը, հայերենի ղիրատությունը համոզված է դրել ոչինչ ինչու և ոչ մի երկրի այն համայնքներին, թե որտեղ կան որ միլիոնավոր հայեր։ Համայնքը, ինչպես նշվել, ձևավորվել է 65 թվականից և պատմականորեն օբյեկտիվ պատճառով այնպես է ստացվել, որ հիմնականում դուրս են եկել համայնքի հիմնադիրները Թուրքիայից, Սիրիայից, ինչպես նշվեց, և դժվար պայմաններում է համայնքը ձևավորվել, դժվար ճանապարհ է անցել, բայց հաղթանալով այդ դժվարությունը մեր համայնքի հիմնադիր հայրերը, նրանք այսօր այստեղ մեր կան, ես չեմ ուզում արդեն թվարկել, որպեսզի հանգարց նման մոռացած չեմ կամ չիմանալով չասեմ, բայց իրոք այդ դժվար ճանապարհը հասնելով օգնել են իրենց հոգիները, օգնել են սրտերը, և ինչն է ամենակարևորը, որ իրենց նվիրվածությունը Հայաստանի Հանրապետության անդեմ ավելի է ուժեղացել, սրտերը ավելի են ջերմացել, և դուք այս օգտեսար, թե արդեն վերջին սերունդը երեխաները ինչպիսի ջերմությամբ ձեզ ողջունեցին, ինչպես ձեզ ընդունելին։Սուրմեկ թվականի սեպտեմբերի 21-ին
কারণ মিলাম দাপান্তে একেলে কেরমা যাইচ বেসলেস কেনো এবং ইচপেসে খাইট আঙ্গা চান আরাকবে আমো এবে সবার তোরে ব্রাজুই যে তারিস মে তারাচ কার পাটে সেবা কি তারাচ কে পড়তে সমুতে মিয়া মামু আসমান কে পাঁচ পুরাণ সব খুদার কুলে আয়োগ ये आश्रम अर्थ है आज किसान कार्य में इतना खूब कार्य है मैं गवाहन कुछ चना पाए यह कुछ यह के ची का तरबेर में किराज दिनी हायस्ता कुछ इच्छा लगे चीज दे सके सकाय में पेट के क्या दे सके सकाय में पेट के आसकाना थे आज किसान कार्य में रे इच पिसी վայրերումների, դժվարությունների, հաջողությունների, առավելությունների, երթերությունների ժամանակաշրջանում։ Մենք հաստորեն 88 թվականի երկրաշարժից հետո ժառանգեցինք շուրջ 1 միլիոն անօթևան մարդկանց, որոնք չգիտեինք, թե որտեղ պետք է ապրեն և օթևանեն։ Մենք մեր երկրի շուրջ 40%-ը երկաշխարժի դեպքում ամբողջությամբ ավերվելուց ինֆրակառուցվածքները, ճանապարհները, էներգետիկան։ Մեզ փաթաթված, այսպես ասած, պատերազմը մենք 500,000 հայեր Ղարաբաղից, Ադրբեջանից, Բաքվից հասել էին Ազատության Հայաստան։ Եվ այդ 500,000 անտուն անետրուվան հայերի պայմաններում նաև մենք պատերազմում էինք։ Պատերազմում էինք Ղարաբաղի համար։ Առաջացած եթե բակայից 2 ժամ ընդամենը էլեկտրական էներգիա ունենալու պայմանները։ Եթե այս սան տարիները մենք փորձեր իբր, ապա դուք տեսնեք, որ մոտավորապես 7-8 տարի մենք ուղղակի պատերազմի լինել չգիտելու գոյապանում։ Եվ դրաբար 15 տարիներ կամ 13-14 տարիների ընթացքում ունենալ այն Հայաստանում մեզանից ճանաչում է ուզում, հետ է դժվար։ Բայց մեր այդ տարիների ընթացքում նաև հասցրեցինք Հայաստանում ստեղծել պետական կառավարման համակարգ, ստեղծել պարլամենտ, ստեղծել կառավարություն, ստեղծել նախագահական ինստիտուտ, ստեղծել հարկային բաժնային համակարգ, ստեղծել ակտիվ համակարգ, համակարգ, որ ընդհանրապես հատուկ չէ եւ չկա սովետական Հայաստանում։ Եվ վերջապես կարծում եմ, մենք այս բոլորին հասանք, այս բոլոր դժվարությունները հանգարեցինք, քանի որ մեր մեջքի մեր կողքին էր հայկական սփյուռքը։ Հայկական սփյուռքը, որը համախմբվեց, միավորվեց եւ պատերազմի, երկրաշարժի եւ շրջափակման օրերին ամեն ինչ արեց, որպեսզի մենք կարողանանք դուրս գալ այն ծանր վիճակից, որը ապրեցինք։ Եվ դրա համար մեր խոսքը դնում ընդհանրապես Հայաստանի մասին, հայ ժողովրդի մասին, ես առանց բառ հայտարարում, որ ով որ գործ ունի Հայաստանի հետ, նա գործ ունի 10 անցյալ, նա գործ ունի նաև Թուրքի հետ, Արցախի հետ։ Երեկվաբար մենք երեկված, խեղջ, գրած, սոված, ճարտված, աչված հայը չէ։ Մենք կիրտ, գրագետ, զարգացած, կազմակերպված հայը կարևոր չէ աշխարհի գործայինը կամ։ Երեկվաբար մեր այդ հնարավորությունները, ուժը, կարողությունները, և եթե դրանքով ավելացնում են ծայր մեր օտար մարդու կեսաները, որոնք արդեն դարձել են հայեր, մեր թիվը կրկնապատկվի։ Մեր գիտելիքները, մեր կարողությունները, նաև հեռապատումները, և մեր գրքեր աշխարհի ներկայանալ 30,000,000 հայի ուշով, չափով, հնարավորություններով, կազմակերպվածությամբ և այնպես էլ փորձել մեր բոլոր խնդիրները դնել աշխարհի առաջադրության առաջ։ Սա կարևոր է, այսօր մեր երեխաներին փոխանցելու մեր կարևոր բան կա։ Մենք պետք է մեր երեխաների մեջ պատմություն նշեցնենք։ Մենք պետք է մեր երեխաների, մեր երիտասարդների փոխանցենք մեր ազգային արժեքները, ինչը դուք շատ գեղեցիկ ձևով անում եք եւ ես դա տեսա։ Եվ ասում եմ, այս խոսքն է, ձայնն է, այս խոսքն է։
Թուրքի դատարանությունը բերեց իր հետ համակերպական մտածողություն։ Այսօր Հայաստանը մենք բոլոր կառույցներում, դինի դա տնտեսական, քաղաքական, սոցիալական, մշակութային համակերպական մտածողություն, համակերպական են ծրագրել, և մեր ցանկացած ոլորտ իր քայլերից առաջ անպայման նկատի ունենում, իսկ Թուրքիայում կա չէ, իսկ Թուրքիայում կա ձեր, Թուրքիայի այստեղ ի՞նչ ապրում։ Եվ սա ասում է այն մասին, որ իրոք Թուրքը դարձել է հավերժ ներկայություն Հայաստանի հանրապետությունում։ Ես դա ասում եմ առանց պատերազմի, ասում եմ հպարտորեն, կընտրեմ, բացեք մեր բոլոր թերթերը, բացեք մեր բոլոր հեռուստա եթերները, և հնարավոր չէ, որ օրվա ընթացքում տարբեր ձևերով և առիթներով մենք չտեսնենք, չլսենք, չիմանանք Թուրքի մասին։ Ինչպես եւ Թուրք չլսենք, չտեսնենք եւ չիմանանք Հայրենիքի մասին։ Որովհետեւ Թուրք ֆիզիկապես այստեղ է, բայց Թուրք հոգով, սրտով, մտքով Հայրենիքում։ Եվ դա այնպես է պետք է լինի։ Եվ շատ գեղեցիկ է այն միտքը, որ Թուրքիայի ներկան է Հայաստան։ Եվ ոչ թե մեր հարվածների Հայաստան, մեր քննադատության Հայաստան, այլ մեր պատմության Հայաստան։ Եվ սա պետք է ամբողջ աշխարհը։ Եվ ոչ թե միայն հայաստանցիները, սա այն թեզն է, որ մենք ուղեգրել ենք Հայաստանը համայն անձամբ հայերի։ Հայաստանը բոլորիս է, և դրա համար մենք պետք է ուրախանանք դրա բոլոր հաջողություններով և տխրենք այդ հերություններով ու սխալներով, որ կա, և գործեն ձեր ձեռքից այդ ամենը վերացնել, զարգացնել, զորացնել, որովհետև մենք ապրելով տարբեր միջավայրերում, տարբեր հասարակություններում, տարբեր ուժերում, տարբեր մշակույթներում մենք պետք է այնտեղից վերցնենք հնարավորությունը և գործենք Հայաստանի հանրապետությունը։ Այս պատճառով Թուրքի նախարարության առջև Հանրապետության նախարարը երեք կարևոր ռազմավարական խնդիր ունեց։ Առաջին խնդիրը հայ պահպանությունն է։ Երկրորդ խնդիրը հայ ներուժի հայտնաբերումն է և օգտագործումն է Հայաստանի զարգացման համար։ Եվ երրորդ խնդիրը խթանել հայրենադարձության նպաստող ծրագիրը։ Ահա այս երեք ռազմավարական խնդիրը ուծելու համար է, որ մենք երեք տարիների ընթացքում Սփյուռքի հետ միասին ձեռք-ձեռքի դված փորձեցինք առաջ տանել այն հասկացությունը, որը կոչվում է Հայերենիք Սփյուռք գործակցություն։ Ես ուզում եմ ներկայանալ ուշադրություն հրավիրել, որ Սփյուռքի նախարարությունը չի զբաղվում Սփյուռքի հարցերով միայն, Սփյուռքի նախարարությունը չի զբաղվում Հայաստանի հարցերով միայն, Սփյուռքի նախարարության օբյեկտը, որի վրա աշխատում է, Հայրենիք Սփյուռք գործակցությունն է, Հայրենիք Սփյուռք կապերն է, Հայրենիք Սփյուռք խնդիրների առաջ տարելն է։ Եվ սա հնարավոր չէ մենակ միակողմանի կազմակերպել և անել։ Եթե մենք հասել ենք հաջողության, ուրեմն հասել ենք միասին։ Եթե մենք ինչ-որ բան չենք կարողացել առաջ տանել, ուրեմն համատեղ չենք կարողանալ։ Որովհետև մենք չենք կարող մշակել ծրագրեր, պլաններ, միջոցառումներ, ձեռնարկներ և մենք մեզ համար կազմակերպել ու կատարել։ Մենք ամբողջապես կախված ենք Սփյուռքից, Սփյուռքյան համայնքներից, Սփյուռքյան կառույցներից, որքանով դուք կարձականքեք մեր առաջարկներին, այնքան այդ ծրագրը առաջ կգա։ Որքանով որ դուք կմասնակից կդառնա, այնքանով նա մասշտաբային և խոշոր կդառնա։ Դա մեր ասելն է, որ մեր հայրենակիցների, մեր համայնքային կառույցների կազմակերպությունների ակտիվությունը մենք ակնկալում ենք, մենք սպասում ենք ձեզ, մենք որպես նախարարություն, այդ ուչումը մի քիչ այլ է, մենք հայտարարում ենք մեզ Սփյուռքահայի տունը, դուք ունեք ձեր տունը Հայաստանը, Սփյուռքի նախարարությունը ձեզ համար է, հետևաբար դուք առանց վարակելու ցանկացած հարց, ցանկացած խնդիր կարող եք դնել Սփյուռքի նախարարության առաջ, դե ուժերով
հայաստանը առաջնորդ։